Տեսնում եք ենթակոմպոնենտները դա նավթի գնի ավելացումն է, ներմուծման այլընտրանքային ճանապարհների օգտագործման արդյունքում գնի որոշակի աճը եւ Իրանից ներմուծվող պարենային ապրանքների որոշակի փոխարինում։ Ռիսկերի այս գրաֆիկը Կենտրոնական բանկում կազմել են հրատապ գնահատելու Հայաստանի տնտեսության վրա ինչպես կարող է ազդել Մերձավոր Արևելքում սրված իրավիճակը։ Հաշվարկները նախնական են, հույսով, որ հակամարտությունը չի խորանա, ասում է Մարտին Գալստյանը, հակառակ դեպքում տեղի ունենալու պարագայում գնաճի վրա ազդեցությունը կլինի 1,2-ից 1,7%։ Թանկացում հուշող բացասական այս սցենարն ի դեպ տարբեր աստիճաններ կարող է ունենալ, կախված թե հարևան Իրանի շուրջ զարգացումներն ինչպես կընթանան։ Պատերազմի ընդհուպ սիրիական մոդելով խորացման հեռանկարն ու համաշխարհային տնտեսության վրա դրա հետևանքներն էլ են քննարկել, անկեղծանում են մեր ֆինանսիստները։ Մեր գնահատմամբ հակամարտությունը, որը որ կա միջին արևելքում այս պայծրությամբ, ինքը ավելացնում է ստագֆլյացիոն ռիսկերը, այսինքն մի կողմից ավելացնում է տնտեսության դանդաղման ռիսկերը, մյուս կողմից իր մեջ ունի որոշակի ներուժային պոտենցիալ գնաճի ավելացման տեսանկյունից, ինչը բավականին անցանկալի երևույթ է լինելու մեզ համար, որովհետև եթե համաշխարհային տնտեսությունում նկատվելու է տնտեսական ակտիվության անկում, դա անդառնալիորեն ազդելու է Հայաստանի ներսում տնտեսական աճի եւ տնտեսական զարգացումների վրա։ Այժմ որ անորոշության փուլում ենք, բայց տնտեսական ցանկացած իրավիճակի պատրաստ լինելու համար Կենտրոնական բանկը, այնպես ինչպես ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում էր մեր ֆինանսական խնդիրների վերլուծություն արել, հիմա էլ Իրանի հետ կապված է փորձում հասկանալ հնարավոր բոլոր ռիսկերը։ Տնտեսական մեր աճի մեջ մեծ մասնաբաժին ունեցող туриզմի ծառայությունների ոլորտում արդեն պարզ է, Նովրուզի հյուրերն այս տարի չեն գա։ Արտասահմանից եկող զբոսաշրջային հոսքերի առումով, եթե միայն դա կորցնենք, էլի լավ է։ Օրինակ մարդիկ, ովքեր որ տրամադրվել էին, որ այս տարի պիտի այցելեին Հայաստան, տեսնելով, որ Հայաստանի շուրջ զարգացումները գնում են ինչ-որ վատ սցենարներով, կարող է զերծ մնան այս տարի Հայաստան այցելելուց։ Պոտենցիալ ռիսկերի տեսանկյունից հայկական տնտեսությունը կարող է նաև լոգիստիկ սահմանափակումներ ունենալ, խոսքը տվյալ դեպքում արտահանման ներմուծման շուկաները դեպի միջին արևելք դիվերսիֆիկացնող մեր բիզնեսների մասին է։ Միացյալ Արաբական Էմիրությունները վերջին ժամանակաշրջանում Հայաստանի համար հանդիսանում էին որոշակի հաբ, որտեղ արտահանվում էին Հայաստան բերվող եւ Հայաստանից արտահանվող ապրանքների մի մեծ խմբականակ, ուստի մենք կարծում ենք, որ այդտեղ որոշակի ռիսկեր կան կուտակված։ Կենտրոնական բանկում վատատես չերևալու համար, ասացին, ստեղծված իրավիճակի նաև հնարավոր դրական արդյունքներն են դիտարկել, ասենք եթե սովորաբար ծոցի երկրներ ուղղվող տուրիստներն ու փողերը Հայաստան գան, այստեղ հաստատ կշահենք։ Այո, քննարկել ենք այդ սցենարը։ Դրականներ ենք միայն բնականաբար, բան չենք էլի կասանդրան չենք, որ մենակ բացասական։ Հայկական տնտեսության աճի տեմպը պահող շինարարական ճյուղում իրանական զարգացումների պատճառով դեռ որ կրճատումներ չունենք, արձանագրել է վիճակագրությունը։ Հիպոթեկայի վարկավորման նվազում չկա։ Վերջին շաբաթների ընթացքում հակառակը որոշակի ակտիվացման նկատվել է շուկայում, այսինքն գործարքների իրականացում մարդիկ հետաքրքրված են։ Երևանում բնակարան ձեռք բերողների մեջ իրանահայերն արդյոք շատացել են, թվեր չկան։ Առայժմ չի նկատվում նաև մարդկանց ներհոսք, որ գնաճային ճնշումների կբերի։ Գնաճի արագացումը, որ հիմա ունենք, տարբեր մինչև իսկ առողջության պարտադիր ապահովագրությունից բխող գործոնների գումարվելու հետևանք է, բացատրում են Կենտրոնական բանկում։ Կա որոշակի առողջապահական ծառայությունների թանկացում, 0,3% այդ 4.3-ից պայմանավորված է առողջապահության ոլորտում տեղի ունեցող գնաճի հետ։ Գնաճը միջնաժամկետ հորիզոնում 3%-ին մոտեցնելու նպատակով աշխարհաքաղաքական անորոշությունից բխող ԱՕԲ սցենարներ քննարկելով Կենտրոնական բանկի խորհուրդը վերաֆինանսավորման տոկոսադրույքն այս անգամ եւս թողեց անփոփոխ 6.5%։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան, լուրեր։